Չէ, դեռ ճրճրում է, այդքան քիչ քսած բուսայողը չի օգնել, է ոչինչ, քիչ հոնց աշխատանքի եմ գնալու, տուն գալու ժամանակ, դեղատուն կմոտնեմ, ներարկիչ կվերցնեմ և այս հարցն էլ կկարգավորեմ, հիմա այս համովությունները, որ պատրաստվում եմ այսօրվա վլոգս նվիրել համովություններ պատրաստելուն, ցած դնեմ, որպեսզի կարողանամ ձեր հետ զրուցել։ Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք ձեզ զգում։ Ես էլ ուզում եմ իմանալ, թե դուք ինչպես եք, դուք ինձ տեսնում եք, ես ձեզ ոչ, ուզում եմ, որ առողջ լինեք, հաջողակ լինեք, երջանիկ լինեք և ձեր բոլոր օրերը հաջողված լինեն ու ձեր սրտով լինեն։ Թեպետև ես էլ ձեզ չտեսնելով, ձեզ ճանաչում եմ, ձեր ուղղած գրառումները, որ գրում եք ինձ, և ես էլ այդպես հասկանում եմ, թե ով է, բոլորիցդ անչափ շնորհակալ եմ այս օրերին իմ կողքին լինելու համար, ինձ տրամադրելու, ոգևորելու և իհարկե աշխարհի ամենալավ բաները ցանկանալով ինձ։ Դա ամենը փոխադարձ է։ Ես էլ ուզում եմ, որ իմ սրտի խոսքը ուղղել ձեզ առողջություն ու հաջողություն մաղթելով։ Աստված պահապան լինի բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ հիմա անցնեմ իմ վլոգը վարելուն։ Դեռև ժամանակ ունեմ, 4 ժամ ժամանակ ունեմ, մինչև որ կգնամ իմ աշխատանքի։ Կապել եմ իմ սիրուն շալը, հարմարվել եմ, նույնիսկ դուր է գալիս ինձ, սիրելի հետևորդներ ջան, և վեր կենալուն պես հագնվում եմ և շալն էլ եմ կապում, դարձել է իմ հագուստի մի մասնիկը։ Գիշերը շատ ուշ եմ պառկել քնելու, քանի որ այդ չուչխելի համար կապկալը բոլորը շարել եմ թելերի վրա և մյուս սենյակում է, միջանցքում սեղանի վրա։ Հիմա շտապում եմ համովություններ պատրաստել, հատկապես իշխան ձուկ եմ առել, ոչ թե ձուկ, այլ ձկներ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա, քանի որ նաև պատրաստվում եմ կարմիր բազուկով աղցան պատրաստել, սա գնել էի այն օրը, երբ որ մեծ առևտուր էի արել և մնացել էր, հենց այդ նպատակով էլ գնել էի ու մնալով մնացել էր, երբ որ մի բանը այդ պահին չենք պատրաստում, մնում է ու մնում է, բայց թե մենք լավ լինենք, կկարգավորենք և ամեն բան հունի մեջ կընկնի։ Սա լվացել եմ, հիմա այդքան էլ հողոտ չէր, մաքուր էր, հիմա կբերեմ, արդեն համկզրուցեմ ձեր հետ, համել գործերիս ընթացք կտեմ։ Այսպես, այս մեծ գրաֆինկայով եմ ջուր բերել, այն փոքրը որ ունեմ, վերսաչին աշխերով, դրա մեծն էլ ունեմ, բայց լվանալու ժամանակ ձեռքիս կոտրվեց, բայց առաջ սրանք եմ լցնում, տեղավորում, բոլորը լավն է և գույնից հասկանալի է, որ քաղցր տեսակն է, մնում է բոլորը պղնձի հատակին տեղավորվեն և տեղավորվեց։ Շատ բարի ջուրը կլցնել է, կմիացնել եռալու, թույլ չեմ տալու, որ շատ եռա, մի քիչ կիսաեփ եմ հանելու, որպեսզի իմ պատրաստած աղցանը գեղեցիկ լինի տեսքը, երբ որ քերիչով անց կկացնեմ։ Այսպես։ Իսկ այստեղ եգիպտացորեն եմ դրել եռալու, որ վայել եմ, ու հիմա երկուսն էլ կմիացնեմ։ Նաև իմ սիրելի կոֆեն եմ եփելու, ու նոր միայն անցնեմ այդ իշխան ձկները մաքրելու։ Այսպես, մի հատ միշտ անընդհատ կարիքն զգում է, չգիտեմ, ուզում եմ, որ իրենով շատ զբաղվեմ, ամեն անգամ սրբելուց հետո միևնույնն է, այսպես շարժումներ եմ անում, բայց չգիտեմ, ինչի այդպես եմ անում։ Հույսում եմ կմնա։
Ես սա էլ կկարգավորեմ, չի խանգարում, չեմ ուզում երկար սրանով զբաղվել, համ կզրուցեմ, համ էլ կկարգավորեմ։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, պատրաստվում եմ կոֆե եփելու։ Այսպես, խելոք մնա։ Արևոտ օր է բացվել, սիրելի հետևորդներ ջան, բայց սառնություն էլ կա օդի մեջ։ Տաք հագնվեք, որպեսզի չմրսեք ու հիվանդանաք, քանի որ շատ է տարածված վիրուսները։ Ես շատ դժվար եմ այդ վիրուսներով հարակվում, քանի որ իմ անարատ մեղրն եմ օգտագործում և հենց դա էլ օգնում է, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղի բաժակով եմ վայելելու իմ կոֆեն։ Սա էլ մոտեցնեմ։ Եվ կարծես, թե ինձ ընդհատվեց այս մասը, շատ լավ է։ Կոֆեն վայելելուց հետո նոր կզբաղվեմ իշխան ձկներով, բայց հիմա ասեմ, թե ինչու ձկներ, սիրելի հետևորդներ ջան, և որտեղից եմ գնել։ Ուրեմն գնացել էի իմ բաղուբաղջում, պտտվում էի, քանի որ եղանակը արևոտ էր, գիտեք, որ իմ ուշքում միտքն էր իմ բաղուբաղջումն է, հատկապես որ կարելոկը դեռևս չեմ քաղում, մտածում էի, ոնց դասավորեմ օրս, սկսեմ քաղել, թե չսկսել, մի քիչ էլ համբեր եմ, այդ մտքերի էի, մեկ էլ միշտ ասել եմ, որ մեքենաներ են գալիս, ու մեկ յուղի թաղամասերով, բարձր սիգնալներ խփելով, պտտվում են, մարդիկ կան, որ բարձր նույնիսկ ասում են, թե ինչ են վաճառում, մարդիկ էլ կան, սուս-փուս միայն սիգնալ են տալի, ու ասեմ, որ գիտեն, թե ովքեր են իրենց հաճախորդները։ Այս մեքենայից ես մշտապես սիգաձուկ եմ գնում, բայց դեռևս չէր եղել, որ իշխան ձուկ էլ ունենային։ Հետարքիրը գիտեք որն էր, սիրելի հետևորդներ ջան, որ այդ մարդը, ով վաճառում էր այդ ձկները, ինձ հետևում է, ճանաչում է ինձ առանց իմ ասելու։ Հիմա ասեմ, թե այդ ամենը ինչպես ստացվեց, երբ որ այդպես անցնում էր, հարցրեց, ուզում եմ թե ոչ, ես էլ թե գիտեք, որ իշխանձուկ ավելի շատ եմ սիրում, ասեցի իշխանձուկ կուզեի, բայց մեկ էլ թե բա ունեմ, իշխանձուկ էլ ունեմ, այնքան ուրախացան, սիրելի հետևորդներ ջան, ուրախությանս չափ չկար, անմիջապես իհարկե համաձայնվեցի և մենք զրույցի բռնվեցինք, այդ ընթացքում ես գիտեք, որ հետաքրքրասեր եմ հատկապես ոչ բոլորի հետ, այդպես է, չէ, ոչ բոլորի հետ ենք կարողանում զրույցի բռնվել և ես հարցրեցի այդ տղային, ձուկը իրենցն է, թե ոչ, թե վերավաճառում է, թարմ է, թե ոչ, ինչպիսին է, մոտեցամ գնացի մեքենայի մոտ և տեսամ, որ իսկապես շատ թարմ է, ու այդ ընթացքում էլ հետարքիր զրույցը սկսվեց, իմ և այդ ձկնավաճառի միջև, պարզվեց, որ ինձ հետևում է, ճանաչում է, ես իհարկե ինձ շատ լավ զգացի, շնորհակալ եմ, եթե այս պահին էլ դիտում եք ինձ, հարգելիս, ողջունում եմ ձեզ, ձեր ընտանիքին, շնորհակալ եմ, որ միշտ պտտվում եք, գալիս եք ու ձեր աճեցրած ձկները տարածում եք Հայաստանի գյուղերով, մեկ հատկապես թաղամասերով, քանի որ մարդիկ կան, որ ասենք զբաղվածության պատճառով չեն կարողանում միշտ գնալ խանութներով և դուք օգտակար գործ եք անում, թեպետ և դա առևտուր է, բայց ամեն դեպքում օգտակար գործ եք անում։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն այդպես արդեն հիմա ուզում եմ գալ մոտենալ արժեքին։ Գիտեք, իշխանձուկը ինչ արժե և թանկ հաճույք է, ես կասեմ, ճիշտ է սա մեր Սևանի ձուկը չէ, բնական իշխանը չէ, աճեցնողին է, բայց ամեն դեպքում դա էլ կարևոր է, որ
մարդիկ հասկանում են այդ ոլորտից և զբաղվում են ձկնաբուծությունով։ Պարզվեց, որ դա իրենք են աճեցնում, այդ ձկնաբուծությունով իրենք են զբաղվում, իրենցն է և գներն էլ դրա համար բավականին հարմար ձևով են վաճառում և իմ համար ավելի գինը իջեցրեց, ավելի հարմար գնով տվեց և ինձ համար, ինչպես որ ինքն ասեց, ձեր համար, ես էլ, քանի որ շատ եմ ձուկ սիրում ու միշտ ուզում եմ, որ իմ սառնարանում ունենալ 4 հատ եմ վերցրել և հիմա իմ կոֆեն արդեն եփեց, վայելելուց հետո արդեն կզբաղվեմ իշխան ձուկը մաքրելով ու պատրաստելով։ Քանի որ արևոտ օր է բացվել, ես ուզում եմ գնալ իմ քրիզանթեմների մոտ նստել, այնտեղ վայելել, սիրելի հետևորդներ ջան։ Մի պահ այստեղ իջացնում եմ իմ կոֆեի բաժակը, որպեսզի այստեղ որոշակի կարգավորումներ անեմ։ Սա մի քիչ հեռու եմ դնում տակից, այստեղ լավ վիճակում է, շուտով եռը կսկսվի, այստեղ նույնպես լավ վիճակում է և արդեն կարող եմ հանգիստ գնալ իմ քրիզանթեմների մոտ նստել ու իմ կոֆեն վայելել, որից հետո արդեն կզբաղվեմ իշխան ձկները մաքրելով, այսպես, ու քանի որ այստեղ գոլորշիները շատ են լինելու, ուզում եմ, որ պատուհանի վերևի փեղկը բացել։ Այստեղ ամեն բան կողալ է և շուտով եռը կսկսվի։ Դուք էլ ձեր վայելեք, սիրելի հետևորդներ ջան, և դուք էլ ձեր համար համով բաներ պատրաստեք։ Գիտեք, որ միշտ սիրում եմ նայել դեպի երկինք, սիրելիներս։ Լավ օր է։ Ես այստեղ եմ և վայելում եմ իմ կոֆեն։ Իմ քրիզանթեմների մոտ, որ մեղուները հավաքվել են արդեն, ամենասիրելի տեղը այս մեկն է, ավելի յուրահատուկ է, քանի որ խիտ է փունջը։ Այնտեղ նույնպես յուրահատուկ է, բայց մի քիչ նոսր է, նրանց էլ եմ սիրում։ Հիմա մի պահ նայենք, արևը դեռ այս կողմ չի ընկել, բայց մեղուները եկել են ծաղկափոշին տանելու, գնալով սիրունանում են, սիրելի հետևորդներ ջան, այստեղ տեսնում եք իմ կոֆեի բաժակը, որ կիսատ է, և ուզեցի, որ այս գեղեցկությունով ձեզ միանալ, որպեսզի դուք էլ սրճելու ընթացքում գեղեցիկ տեսարաններ դիտեք, ահա, ինչպես կարելի է չհիանալ, հոտ քաշենք, այս բույրը ձեզ եմ փոխանցում, ջան, այսպես, սիրելի հետևորդներ ջան, քրիզանթեմի բույրը նույնպես բուժիչ է և ինչքան չքնաղ է, երբեմն խոսելու ընդունակությունը կորցնում եմ, երբ որ նայում եմ այս ծաղկեփնջին, բնական, և չեմ շտապում քաղել ու տանել տուն ծաղկամանի մեջ դնել, քանի որ այստեղ նույնպես հրաշալի է ու երկար է պահպանվում, դե գիտեք, ահա, հրաշք։ Շարունակեմ իմ կոֆեն վայելել, այս տերևներն էլ վերցնեմ ու նոր միայն կշարունակեմ իմ կոֆեն վայելել, այստեղ, այսպես, պուպուշիկները, և արդեն վայելեմ իմ կոֆեն, որպեսզի կարողանամ այդ համովություններն էլ պատրաստել, աշխատանքից հետո նորից շարունակել այդ ամենը, քանի որ երկար կտևի։
Ասեք, որ ես մի քանի րոպեն հաճույքով կոֆե խմեցիք, սիրելի հետևորդներ ջան։ Ես ափսեն թողել էի այստեղ եւ այդպես կոմանելով գնացել էի մինչև իմ քրիզանթեմների մոտ։ Այդ մի քանի րոպեի մեջ դրական լիցքերը ստացանք միասին եւ անցնենք մեր խոհանոցային գործերին։ Երկուսից էլ համումով բույր ա գալիս։ Մի պահ եկել եմ կարմիր բազուկի տակը իջեցրել եմ, իսկ եգիպտացորենը դեռևս ուժեղի վրա է։ Մի հատ կարելի է պտտել պատրակաղով, մեկ հատ եմ եփում, կիսել եմ, որպեսզի տեղավորվի այս փոքր տղանձի մեջ։ Սիմա ջան, ձեկի հոտն առել ես, ուր գնում եմ հետս պտտվում է։ Մի փոքր էր այս ու այն կողմ, մի քանի մանր ուներ գործեր, մինչև որ եգիպտացորենն էլ կեփի, կվայելեմ ու նոր հանգիստ խղճով ձուկը կսկսեմ մաքրել։ Չնայած ես երբեք չեմ խուսափել ձկի հոտերից, կան մարդիկ չէ, որ ձկի հոտը տանել չեն կարողանում, բայց հենց եփած պատրաստ լինում 10 մոտով վայելում են։ Ես չեմ խուսափում, սիրելի հետևորդներ ջան, դրան էլ ձև կա, համով, հոտով, հեղուկոճարներով լվացվում են եւ այդ հոտը նույնպես անցնում է։ Իշխանձուկը այդքան հոտ չունի, որ մնա ձեռքերի վրա, ավելի շատ ցիկածկի հոտն է մնում։ Ամեն ինչին էլ ճար կա, սիրելի հետևորդներ ջան, կարևորը ամեն բան սրտով անենք։ Այս կարծում եմ էլ չպտտվեմ, կարելի է սրանը բրցնել ու ճաշակել։ Քանի որ ինքը շատ թարմ է, փափուկ տեսակն է, իդեպ ասեմ, պահել էի սառցեղ ցիկում և շատ լավ է պահպանվում։ Այսպես բացվել է վարքի պես այս կողքերը հիսը։ Տեսեք։ Սիմը չկա։ Ասեմ, որ իմ Սիման նույնպես սիրում է, ու ինքը հաճույքով այս սիմինդի հատիկները ուտում է։ Չմոռանաք այս ջուրը սառեցնել և ձեր սենյակային ծաղիկները ջրել դրանով։ Պատառաքաղ պետք չի։ Անցանում խոցով, այսպես, հավեսի բերելով ձեզ։ Ես սա էլ դրսում կվայելեմ, ես և Սիման։ Գնացինք Սիմա, արի, հեսա, անտես, արի, դեր, արիս, այ, չի երևում ափսոս, լավ, դե գիտեք որ ճիշտ եմ ասում, գնացինք։ Սիմա, արի Սիմա, սա վերցնեմ, և տեսնենք եփվել է, թե չէ։ Քանի որ ինքը մի քիչ խոշոր է, չեմ էլ ուզում հում լինի։ Եվ լավն է, ամենամեծը ընտիր։ Այստեղ, որպիսի հովանա, ջուրը նենց կարմիր է, սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես, երբ որ կարմիր բազուկ եմ ուզեցել եփել, միշտ կրպել եմ, ու այդ եփված ջուրը սարելուց հետո հաճույքով խմել եմ, բայց հիմա իր կեղևով եմ եփել, ու ջուրը չեմ կարող խմել, բայց չեմ էլ թափի, քանի որ շատ օգտակար է էլի ու էլի իմ ծաղիկների համար։
Նույնիսկ կարող եմ ջուտիկներին տալ։ Իհարկե սառելուց հետո։ Այսպես, քանի որ միտք չունեի, որ այս անգամ ջուրը սառեցնելու խմեմ, դրա համար էլ այսպես եփեցի։ Սա էլ մի կողմ, այստեղ կհովանա։ Դե վերջապես իշխանցուկը կմաքրեմ։ Սիրուններ։ 2 տոպրակի մեջ է, սիրելի հետևորդներ ջան։ Տեսնում եք, որ տոպրակը նույնպես մաքուր է, որ չեմ օգտագործի սրան։ Այսպես։ Կամլիկները։ Կարմիր իշխանն է, սիրելի հետևորդներ ջան։ Ուր մտար։ Ոյ, անտիր։ Սապատը կդնեմ սրա մեջ։ Վերջ։ Եվ հիմա, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ ցույց տալ համ խոշորությունը, թմբլիկությունը, ասեմ, որ փորը մաքրած եմ բերել, ընտիր, այսենց, սիրուն, եթե ուզում ենք ճանաչել ձուկը թարմ է թե ոչ, առաջին հերթին բացում ենք իր շնչառական այս մասը, խռիկները, որը նույնպես մեզ ասում է, որ ձուկը շատ թարմ է, դե որ փորը մաքրած է, ինձ կմնա մի թեթև լվանալ, դանակով քերել, թեթևակի, այսպես, բոլորը խոշոր ձկներ։ Այնտեղ խոսքս կիսատ մնաց, երբ որ խոսում էի այս մասին, քանի որ երբ որ իմ վրա զանգ է գալիս, իմ խոսքը ընդհատվում է, հիմա էլ չեմ հիշում, թե ինչ պետք է ասեի, այսպես սիրելիներս, ոնց սիրում ենք ասել, քստերը դուրս չի եկել, փշերը, շատերը փուշ են ասում, շատերը քիստ են ասում, ընտիրություն, ոյ բուսաթով, թմբլիկ իշխանները, այսենց հետը խաղալով, հավեսով, տանեմ մաքրելու, մի հատ ձեր մոտ ուզում եմ խռիկները հանել, շատ պինդ է գիտեք, նաև անզգուշ լինելու դեպքում կարող մեր մատերը կտրի, այսպես, արի, ասա մաքրել եք, ես էլ մաքրեք էլի, հլա ինչքան թարմ է, սիրելի հետևորդներ ջան, կարմիր, այս տոպրակի վրա, ավելի ճիշտ է սամանի մեջ, այս մեկ, բոլորը հազիվ այստեղ եմ, բոլորը հանեմ, բոլորը լավն են, այդ մեկի վրա շատ դժվարաց, միշտ չէ, որ այդպես դժվար եմ հանում, ինքը տեղ ունի էլի ստեղ, որպեսզի հեշտությամբ դուրս գա, այս էլ երկու մասի բաժանվեց, երբ որ հին է լինում, ավելի հեշտ է պոկվում, դա էլ ասեմ, գաղտնիքներից մեկը, թարմությունը պարզելու, ընտիր, այս մեկը, իսկ թե ինչու եմ այսքան գնել, սիրելի հետևորդներ ջան, քանի որ չգիտեմ, թե մեկ էլ երբ կգար այդ ձուկ վաճառող տղան, գավառից է գալիս, սիրելի հետևորդներ ջան, Սևանի կողմերն են դա, երբեք չեմ եղել այդտեղ, այդ կողմերից լիքը հետևորդներ ունեն, այս առիթով ողջունում եմ իմ գավառի հետևորդներին,
Սենց Իմ ասում մնաց Ես էլ Ես ինչքան պինդա կպած Այ հենց սա էլ խոսում է թարմության մասին Մնացեց մեկը Սիրուն Շատ ուշադիր մաքրել եմ փորը Այստեղից բռնում եմ միշտ ու հեշտ էլ պոկվում Բայց սա կարծես թե ինձ քիչ շատ չարչարեց Եվ վերջ Նորից եմ ցույց տալի թե ինչքան թարմ է, սիրելի հետևորդներ ջան, ու սրանք իմ Սիման կճաշակի։ Առաջի հերթին տանեմ Սիմայիս կերակը, հետո նոր կզբաղվեմ սրանց մաքրելու հարցով։ Այսպես։ Դեկեր։ Քեզ բաժին հասավ։ Նաև զբաղվել եմ ջուտիկներով, հավերով, հիմա ձուկը գլխից բռնում եմ, հայտնի ասացվածքի նման, ձուկը գլխից կբռնե, շատ եմ սիրում, երբ որ ձկի հետ սենց խաղում եմ, ձուկը գլխից բռնելուց հետո, որպեսզի այդքանը բոլորը տեղավորվի մեկ ձեռքի մեջ, ամեն մատս անց եմ կացնում, բերանով, Տարիներ առաջ, երբ որ սար էինք գնում, սիրելի հետևորդներ ջան, այնտեղ կարմրախայտ էինք բռնում, և գիտեմ, թե ձուկը ոնց են պահում մատերի մեջ, հավեսով, որ տեղավորվի, և երբեմն էլ այսպես նկարվում էինք, թե ես, թե իմ երեխաները, նույնիսկ այդպիսի նկար ունենք, մեր ընտանեկան ալբոմի մեջ, սիրելի հետևորդներ ջան, հավեսով։ Երբ որ ուտելիքը հավեսով ենք պատրաստում, կրկնակի համե ձեռք բերում։ Եվ արդեն լվանալուց հետո չեմ պատրաստելու, քանի որ որոշ բաներ պակասում է, և աշխատանքից երբ որ կվերադառնամ տուն, խանութներով կանցնեմ, պակաս բրատներ կբերեմ տուն։ Այսպես։ Եկա, աշխատանքից եկա, սիրելի հետևորդներ ջան, լիքն ու բարով եմ եկել, և ուրախ սրտով եմ եկել, մի պահ գնումներս ես կողմ, հիմա կասեմ ինչ եմ գնել և ինչի համար, և ինչն է պատճառը, որ ես այսքան ուրախ եմ, շալս էլ դեռ չեմ կապել, այսպես ուսերիս եմ գցել, որ մեկ էլ չգնամ ու գամ, հիմա իմ սիրուն շալը կապեմ, Եվ սիրելի հետևորդներ ջան, ուրախությանս պատճառը Տաթևի գալն է, զանգեց, թե բա ալո, մամա, գալիս եմ, ճանապարհին եմ, ուրախությանս չափ ու սահման չկա, սիրելի հետևորդներ ջան, չհամբերեց Տաթևս և գալիս եմ, ես էլ կապեմ, որ հանգիստ լինեմ, շարժումների մեջ, ամեն դեպքում, դեռևս ցավեր կան, կորչի ցավը, կորչի բոլորիս ցավը, ուրախանանք մեր երեխաներով, մեր ընտանիքով, խաղաղ երկրով և իհարկե մեր տան համով բաներով, քանի որ ուտելիքները նույնպես կարևոր են մեր ապրելու համար, ուրեմն դե ասեցի, որ լվանում եմ ու այդպես թողել եմ, հասցրել եմ բոլորը լավ, ինչ-որ պետք է կոկիկ ձևով լվացել եմ, գիտեք, որ մանր թեփուկներ են ունենում, քանի որ սա Սևանի իսկական իշխանը չէ, այլ աճեցնովին է, բոլորիդ հայտնի է,
Ահա, այսպես լվացի, ցամքոցի մեջ դասավորեցի, որ գամու միտք ունեի խաշլամա եփելու ձկով։ Գիտեք, որ շատ եմ սիրում, բայց մի բանը մոռացել եմ, պետքա բիբար բերեի, վախ, ոնց եմ մոռացել, դե ոչինչ։ Հիմա սա մի կողմ, եւ ուզում եմ ցույց տալ, թե ինչ եմ գնել եւ ինչի համար։ Մի հատ փոքր բուխանկահաց եմ գնել, իմ սիրելի, որ գամ տուն, հետո շատ եմ սիրում, որ այս բուխանկահացով պանիրը դնում եմ ու վարունգ պամիդորով վայելում։ Չգիտեմ, հիմա սրա ժամանակն էլ չկա, քանի որ էլ ավելի կարևոր գործեր ունեմ, պետք է այդ հասցնեմ, որ կարելա դաթևը երբ որ գա, ես հանգիստ վիճակով լինեմ, այսինքն իմ կենդանիների խնամքը կատարած լինեմ, քանի որ դա էլ շատ կարևոր է։ Այստեղ մայոնեզ եմ գնել, ահա սիրելի հետևորդներ ջան, կարմիր բազուկի սալաթը պատրաստելու համար պետք է գալի, նաև մարիաննա թթվասերը, որը նույնպես բազուկով սալաթի համար է, իսկ տվարողը ուղղակի հենց այնպես, որ ունենամ միգուցե ինչ-որ մի բան, դա էլ պետք է, բազուկները այստեղ է, հովացել է, նախքան գործի գնալս չեմ մաքրել, քանի որ ձեռքերս կկարմրեր, ես էլ չեմ սիրում ձեռնոցով աշխատել։ Սա էլ իհարկե կանեմ, այստեղ նուռ եմ գնել, սիրելի հետևորդներ ջան, նուռ շատ եմ սիրում, ահա, այստեղ համեմ եմ գնել ձուկը պատրաստելու համար, բայց այդպես բիբարը ոնց էի մոռացել, այս համեմը նաև պետք է գալու կարմիր բազուկով սալաթի համար, մեկ հատ խոշոր լիմոն, ասեմ, որ կեղևը բարակներից է, ու այսքան էլ նուռ, ավելի կոնկրետ 2 կիլոգրամ, սիրելի հետևորդներ ջան, ահա, գիտեք, որ միշտ սիրել եմ նուռը լցնել մսեղենի վրա, հիմա էլ դե որ ձուկ պիտի սարքեի, արժեր, որ նուռ էլ լցնեի ու կլցնեմ, բայց քանի որ իմ վլոգում փոփոխություն տեղի կունենա եւ այս պահին չեմ պատրաստում, որպեսզի դաթևս գա եւ ոնց ասած տակ պատրաստեմ հենց այդ պահին սեղան սարքեմ, դեռևս 3-4 ժամ կա, միգուցե ավել, մի քիչ պակաս, չեմ կարող հստակ ասել, երկար ճանապարհ է գալի, մոտ 200 կիլոմետր ավել, մինչև կգա տեղ կհասնի, իզուր չպատրաստեմ, հետո նորից տաքացնեմ, լավ, սիրելի հետևորդներ ջան, ահա, ինչքան էլ որ տրամադրված էի, որ գամ ու պատրաստեմ, վայելեմ, ձեզ էլ հավեսի բերեմ, բայց թե գիտեք, մոր սիրտը ինչպիսին է լինում, դուք էլ եք այդպես վստահ եմ, հիմա ինձ ինչ է մնում, քանի որ դեպի երեկոյան ժամերն ենք գնում, պիտի խնամեմ իմ կենդանիներին, որպեսզի այդ ամենի մեջ տեղավորվեմ ու հանկարծ բաց չթողնեմ իրանց կերակրման խնամքի պահերը, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, կմիանամ հաջորդ վլոգում եւ ավելի բարձր տրամադրությունով ձուկներ կպատրաստեմ, կարմիր բազուկով աղցաններ կպատրաստեմ ու նաև տաթևս դե գիտեք, մեր երեխաները ոնց են, ման ջան, ինչ ես ուզում, ինչ բերեմ քաղաքից, հենց այդ պահին, այսպես ամեն ինչի անունը մոռանում եմ, չեմ իմանում ինչ ասեմ, թե ինչ բերի իմ համար, հետո մի հատ լավ սովորություն եմ ձեռք բերել, ասում եմ, դե տես էլի, ինչ-որ մի յուրահատուկ բան, այդպես եմ պատասխանում իմ դաթևի, սիրելի հետևորդներ ջան, հիմա ձեզ հրաժեշտ եմ տալի այս պահին և գնամ իմ տնտեսության գործերով զբաղվեմ, թեկուզ և այս վլոգը այսպես ստացվեց, բայց գիտեմ, որ դուք էլ ինձ հետ ուրախացաք դաթևի գալով, սիրելի հետևորդներ ջան, այս օրերի ընթացքում, որ ես այդ ամենի միջով անցել եմ, դաթևս ամեն օր զանգել է, տեսազանգով և այնպես, անընդհատ կապի մեջ ենք եղել, և իմացել է, թե ես ոնց եմ, մի խոսքով իր ուշադրությունը կենտրոնացրած է եղել իմ վրա և հիմա էլ արդեն գալիս է։ Դե ինձ սիրելի հետևորդներ ջան, ես շտապեմ իմ գործերով, լավ եղեք, ուրախ եղեք, ուզում եմ, որ այս օրով ձեր երեխաներն էլ այդպես անակնկալ ձևով գան և ձեզ ուրախացնեն և այդ պահով ձեր գործերը կիսատ մնան, մնացածը կշարունակենք մեր երեխաների հետ։ Պակա, պակա, պակա։